Այքե սենսացիոն լուր քիչ առաջ հայտնի դարձավ, Աշոտը բարձր պաշտոն է ստացել, նա արդեն… Քիչ առաջ հայտնի դարձավ, որ Նիկոլ Փաշինյանի որդին Աշոտը բարձր պաշտոն է ստացել իսրայելական ընկերությունում, քանի որ Իսրայելում բարձր տեխնոլոգիաների ոլորտի աշխատողների սուրբ պակասը խորանում է երկրի բարձր տեխնոլոգիական մարդկային ռեսուրսների աութսորսինգ օպերացիան, Վեբիզը այժմ ընդլայնում է իր գործունեությունը Հայաստանում։ Սեպտեմբերին իսրայելական ընկերությունը հայտարարեց, որ Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում տեխնոլոգիական անձնակազմի հավաքագրման և վերապատրաստման կենտրոնի ստեղծումը մոտ 200 վրացիների համար պաշտոններ է զբաղեցնում իսրայելական առաջատար բարձր տեխնոլոգիական ընկերությունում։ Վեբիզը ներկայումս ավարտում է իր մասնաճյուղի հիմնումը Հայաստանի մայրաքաղաք Երևանում և բացել է տեղական Վեբիզ ակադեմիա։ Ընկերությունը աշխատանքի է ընդունել տեղի մենեջերների, այդ թվում ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի որդի Աշոտ Փաշինյանին, ով կզբաղեցնի HR մենեջերի պաշտոնը, կադրերի բաժնի ղեկավար։ Հայաստանի մասնաճյուղը կղեկավարի իսրայելական թիմը։ Հայաստանում նոր մասնաճյուղը կոգնի մեզ հաղթահարել աջող պահանջարկը, հատկապես այնպիսի առարկաների, ինչպիսի քենքի բերը, Big Data-ն և AI-ը, նշեց Վեբիզի համահիմնադիր և գործադիր տնորեն AR Bar-Oz-ը։ Մեր նպատակն է մինչև 2022 թվականի վերջ հավաքագրել 100-200 ծրագրավորող, հավելեց նա։ Հրապարակախոս Փայլակուրուսյանը Facebook-յան իր էջում գրում է. Թալանչիներն ու դավադիր մարդասպանները հայտարարում են, որ իրենց նկատմամբ քաղաքական բռնաճնշումներ են իրականացվում, և այն համեմատում են 1930-ականներին ստալինյան բռնաճնշումների հետ, երբ այն ժամանակ բռնաճնշումների և խոշտանգումների էին ենթարկվում գրականության, արվեստի, հասարակական, քաղաքական, պետական գործիչներին, մտավորականներին, ակտիվ հասարակությանը ներկայացնող խավերին և անհատներին, որոնք եղել են ազնիվ և իրենց հայրենիքին նվիրված, հայ ժողովրդի առողջ սերուցքը։ Ի տարբերություն ձեզ, նրանք մարդ չէին սպանում, չէին թալանում և կոռումպացված բարբարոս ցեղատեսակ չէին։ Նրանք ցերեկները բոլշևիկ էին, իսկ գիշերները իրենց հայրենիքին նվիրված անհատներ և զինվորներ, իսկ ձեզ նմաններին մասնակից էին դարձնում 30-ական թվերի բռնաճնշումները իրականացնելու գործում։ Ավելին ասեմ, այն ժամանակ բռնապետ Ստալինը հույժ գաղտնի վայրակ ծրագիր էր մշակել Սիբիրը բնակեցնելու համար, որը չէր հաջողվել ոչ մի ռուսական կայսրի։ Այդ ծրագրի հիմքում խնդիր էր դրված, որ Սիբիր իրաքսորվեին հիմնականում ընտանիքներով, որպեսի այլևս հետ չվերադառնային։ Բռնաճնշումների այդ վայրակ ծրագիրը ըստ բնակչության քանակի իրականացվել են բոլոր ազգերի նկատմամբ, սակայն հայ ժողովուրդն ավելի շատ տուժել է այդ ամենից, քանի որ Ադրբեջանն ու Վրաստանը, որպես իրենց երկրի քաղաքացի, շատ հայեր են աքսորել։ Լավ կլիներ նման քաղաքականություն իրականացվել 2018 թվականից հետո նաև Հայաստանում, սակայն ոչ բռնի, այլ օրենքի ուժով աքսորավայրել պետք էր ընտրվեր Արցախը, և այսօր մենք ավելի քան 150,000 բնակչություն կունենայինք Արցախում։ Առողջ եղեք, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Ազգային անվտանգության ծառայության կողմից պետական դավաճանության մեղադրանքով կալանավորվածներից մեկը դաշնակցական Հայդուկ ջոկատի հրամանատարն է, բավական ժամանակ է կալանավայրում է, բայց դաշնակները Վարդան Հարությունյան։ Հակ ակտիվիստ Վարդան Հարությունյանը Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. ԱԱԾ-ի կողմից պետական դավաճանության մեղադրանքով կալանավորվածներից մեկը դաշնակցական Հայդուկ ջոկատի հրամանատարն է։ Նրան շտաբը գտնվում էր Կոմիտաս Գյուլբենկյան Խաչմերուկի դաշնակցության Արամ Մանուկյան երիտասարդական միության շենքում, արդեն բավական ժամանակ է պետական դավաճանության մեջ մեղադրվող դաշնակցական ջոկատի հրամանատարը կալանավայրում է, սակայն դաշնակները դրա մասին ծպտուն էլ չեն հանում։ Սա դաշնակցության ությունն է, նշում է Վարդան Հարությունյանը։ Ինչ կապ ուներ Հայկ Մարությանը քրեական հեղինակություն Ստրեչի ապերի հետ և ինչու էր պաշտպանում վերջինիս։ Մեր տեղեկություններով դեռևս 2018 թվականին հայտնի քրեական հեղինակություն Ստրեչի ապերը, ով ՀՀ քնչական ծառայության վարույթում գտնվող քրեական գործով էր անցնում և գրավիկ իր առմամբ գտնվում էր ազատության մեջ, սուտ տեղեկություններ հաղորդելով փորձել է օգտվել այդ ժամանակ արդեն շրջանառության մեջ գտնվող համաներման մասին ՀՀ օրենքի նախագծի նորմից, ընդ որում համաձայն համաներման մասին ՀՀ օրենքի նախագծի նորմի համաներում կարող էին ստանալ այն անձին, ովքեր ունեն մինչև 3 տարեկան երեխա և դատապարտված են առավելագույնը 6 տարի ժամկետով, որպեսի համաներման մասին օրենքը վերաբերի նաև իրեն Արամ Վարդանյանը, Ստրեչի ապերը դեռևս 2018 թվականի հոկտեմբերի 29-ին քաղաքացիական կացության ակտերի գրանցման տարածքային բաժին է ներկայացրել կեղծ տեղեկություններ, թե իբր հանդիսանում է Մոնիկա Դանիլենկոյի կենսաբանական հայրը, բնականաբար նախնական պայմանավորվածության գալով երեխայի միայնակ մոր Իրինա Դանիլենկոյի հետ։ Այնուհետև արդեն 2019 թվականի հունվարի 17-ին Ստրեչի ապերը իր քրեական գործը քննող դատարան է ներկայացրել կեղծ տվյալների հիման վրա, ստացած բնականաբար կեղծ վկայականը, թե իբր հանդիսանում է մինչև 3 տարեկան երեխայի հայր, որպեսի համաներման պազատարձակվի։ Նույն օրը դատարանը կասեցրել է Ստրեչի ապերի նկատմամբ քրեական հետապնդումը։
Հետագայում արդեն կեղծ տվյալների հիման վրա վկայական ստանալու համար վստրեչի ապերին մեղադրանք առաջադրվում ՀՀ քրեական օրենսգրքով։ Մինչ սույն գործը դատարան ուղարկել է ՀՀ արդարադատության նախարարությունը դիմել է Երևանի քաղաքապետարանին, որպեսի Երևանի քաղաքապետարանը վերանայի վստրեչի ապերին ակնհայտ սուտ տեղեկատվության հիման վրա տրված հայրության ճանաչման վկայականը միաժամանակ Երևանի քաղաքապետարանին ներկայացնելով դրա իրավական հիմքերը։ Սակայն Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը խուսափել է կեղծ տեղեկատվության հիման վրա քրեական հեղինակություն վստրեչի ապերին տրված վկայականի գրանցման վերանայումից, պատճառաբանելով, թե հայրությունը որոշելու մասին ակտը կարող է անվավեր ճանաչվել միայն դատարանի վերանայումից հետո։ Դժվար է ասել, թե ինչն էր հորդում Հայկ Մարությանին ստանձնել քրեական հեղինակություն վստրեչի ապերի պաշտպանի դերը, սակայն մի բան ակնհայտ է, որ Հայկ Մարությանն իրենից կախված ամեն բան արեց, որպեսի պաշտպանի քրեական հեղինակությանը։ Թուրքիան բարձրակարգ դիվանագետ է նշանակել, հայկական կողմը պետք է նրան հակադրելու կադր գտնի։ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման Անկարայի բանագնացը Վաշինգտոնում Թուրքիայի նախկին դեսպան Սերդար Քլեչն է լինելու։ Այս մասին նախորդին հայտարարել է պաշտոնական այցով ԱՄԸ-ում գտնվող Թուրքիայի ԱԳ նախարարը։ Նա կրկնել է ավելի վաղ հնչեցրած միտքը, թե Հայաստանի հետ երկխոսության ուղղությամբ ձեռնարկվող քայլերը Ադրբեջանի հետ են համակարգում։ Մենք ամեն հարցում խորհրդակցում ենք Ադրբեջանի հետ եւ նման քայլերի ենք գնում Ադրբեջանի իմացությամբ։ Ոչ ոք թող չկարծի, թե Ադրբեջանի ցանկախ կարող ենք գործել։ Մեկ ազգ երկու պետություն ենք։ Նրանք դրական զարգացումներ են և բոլորը շահելու ենք։ Արտգործնախարարը նաև ընդգծել է, որ Թուրքիան տարածաշրջանում խաղաղություն, բարգավաճում և տնտեսական առաջընթացին միտված ծրագրեր է ուզում տեսնել, և այս համատեքստում տրանսպորտի նախարարությունը ու քաղավիացիայի վարչությունը քննարկում է Երևան-Ստամբուլ ավիաչվերթների վերաբացումը։ Հայաստանում Թուրքիայի բանագնաց Սերդար Քլեչը 1984 թվականից Թուրքիայի արտաքին գերատեսչությունում է աշխատում։ 63-ամյա դիվանագետը 2000-ականներին ԱԳ նախարարության, ՆԱՏՕ-ի հարցերով վարչության ղեկավարի օգնականն է եղել։ Հետո Թուրքիայի դեսպանը Լիբանանում 2010-12 թվականներին զբաղեցրել է ազգային անվտանգության խորհրդի գլխավոր քարտուղարի պաշտոնը, 2012-14 թվականներին Ճապոնիայում, 2014-21 թվականներին Միացյալ Նահանգներում Թուրքիայի դեսպանն է եղել։ Թուրքագետ Հակոբ Չաքրյանի խոսքերով Սերդար Քլրչը բարձրակարգ դիվանագետ է և ցավալի է, որ հայկական կողմը նրան հակադրելու համար կադր չունի։ «Մեզ պետք է այնպիսի մարդ, որին նստեցնելով Սերդար Քլրչի դիմաց կարող ենք վստահ լինել, որ ըստ արժանվույնի բանակցություններ կվարի։ Դա բնականաբար մեր թերությունն է, մենք նույնպես պետք է նման մի դիվանագետ նշանակենք առաջին լրատվականի հետ զրույցում», ասաց նա։ Միևնույն ժամանակ մեր զրուցակիցը չի գտնում, թե Թուրքիան նման բարձրակարգ դիվանագետ նշանակելով կարևորում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը։ Անկարայի մոտիվներն ըստ Չաքրյանի այլ դաշտում են։ «Մենք այս տարածաշրջանի համար յուրատեսակ կենտրոն ենք դառնում, եթե ապաշրջափակում տեղի ունենա. Իսկ թե ինչքանով մեր իշխանություններին կհաջողվի դա մեր օգտին օգտագործել, չեմ կարող ասել, բայց ճիշտ քաղաքականության դեպքում իհարկե կարելի է օգուտ քաղել պայմանով, որ Ռուսաստանին թույլ չտանք խցկվել արանքը. Միացյալ Նահանգներն ու Եվրոպան հենց դա են անում, իսկ Ռուսաստանն էլ հակառակը մեր միջոցով է ուզում խցկվել. Իրենք հիմա հետևյալ քարոզն են անում. պատերազմից հետո Հայաստանն ավերվել է, երկիր չի մնացել ու պետք է վերականգնվի մեր օգնությամբ. Այսինքն քիչ են ներթափանցել, հիմա էլ վերականգնելու քողիտակ մնացածնել են ուզում վերցնել և դարձնել լիարժեք գաղութ. Մինչդեռ աշխարհում ամենաթանկ գազը տարիներ շարունակ մենք ենք օգտագործել նման բարեկամի շնորհիվ»։ Հակոբ Չաքրյանի խոսքերով Ռուսաստանն ուզում է տեսնել տնտեսապես քայքայված, ջախջախված Հայաստան ու մեր խնդիրն է անել ամեն ինչ, որ հայ-թուրքական հարաբերություններում այժմ Մոսկվայի մուտքը թույլ չտանք։ «Ես ուրախ կլինեի, որ այս գործընթացը համակարգվեր ԱՄՆ-ի կողմից. Ռուսաստանն ինչու է ուզում Զանգեզուրի միջանցք բացել, որ դրանից հետո Մեղրի հյուսիսով երկրորդ միջանցքը բացի, հետո Լավրովին ուղարկեն Բաքու, իսկ Մոսկվա վերադարձի ճանապարհին Ադրբեջանը կներխուժեր Զանգեզուր, որ մեր ռազմավարական դաշնակիցը հասնի օգնության և զորք մտցնի այնտեղ, հետագայում դրանք թողնելով Զանգեզուրում. Իրականում այն կդառնա ռուսական զորանոց, որպեսզի ամերիկացիներն ու ֆրանսիացիները հանկարծ չվերադառնան»։ Ըստ մեր զրուցակցի, Վաշինգտոնն այս տարածաշրջանում պետք է վերականգնի իր քաղաքական ներկայությունը, եթե Բայդենը պնդում է, որ ԱՄՆ-ն վերադառնում է։